Բարի երեկո, հարգելի հետևորդներ, կրկին ես եմ եթերում և խոսելու ենք այսօր ոչ միայն մշակույթից, այլ նաև հումորից։ Այսօրվա հյուրս այն բացառիկ մարդկանցից մեկն է, ով այս դժվար ժամանակաշրջանում ամեն դեպքում պահում է հումորը, փորձելով մեզ որոշ կերպ շեղել այս ծանր իրավիճակից։ Եվ այսօրվա հյուրս հումորիստ Արամ Մանուկյանն է։ Արամ, շնորհակալ եմ, որ հյուրս եք, շնորհակալ եմ, որ ժամանակ գտաք և այցելեցիք մեզ, ինչպես եք։ Շնորհակալ եմ, նախ ես եմ շնորհակալ, որ հրավիրել եք, սիրով եկել եմ։ Շնորհակալ եմ ձեզ դրա համար, պիտի ասեմ, որ բոլորին վերջերս եմ ես սկսել հետևել ձեզ և բավականին հետաքրքրություն եք առաջացրել, նաև գիտեմ, որ համերգներով եք արդեն հանդես գալիս, այո, ներկայացումնում, առաջիննա, Թրենդափ-ը կոչվում, միտքը շուտվանից է եղել, ուղղակի այս տարի եմ արդեն իրագործել։ Շատ լավ, նախ կասեք, ինչ մասնագիտություն ունեք և ինչու այդ մասնագիտությունից հետո հումորը։ Իմ մոտ այս հումորային ջիղը ասած շատ մանուկ հասակից է զարգացած, մասնագիտությամբ ապավագրական գործակալ եմ, բայց հումորով շատ շուտվանից եմ զբաղվում, բանակից հետո խաղացել եմ թատրոնում 2 տարի, բայց հումորը կոնկրետ, որ արդեն որոշել եմ պետք է հումորով զբաղվում, այդ եղել է 2020 թվականի պատերազմից հետո, երբ որոշեցի, որ մի քիչ ժպիտ է պետք, երբ որ Facebook-ում ստատուսներ էի գրում ու մի քիչ մարդկանց զգում էի, կարող եմ ժպիտ պարգևեմ, սկսեցի արդեն իմ դեմքով վիդեոներ նկարել, իմ նմանակումները, որ մարդիկ չգիտե ինչ է, իմ բացահայտել արդեն… Քանի որ մայիսի 5-ն այսօր, բոլորին շնորհավորում եմ սեպտեմբերի 1-ի կապակցությամբ, Հալո, տղաջան, դերը մեզ էֆիրի մեջ չեմը, չէ զանգը, պաղ եմ կեզ! Աղբեր ես Անուշ, աղբեր ես է, որ խնդրեմ ստեն սաղին պաչելով կել ես մորդում։ Այն շեֆի աղբորերը խենել են դե, ռուսախոս էր, ասի ռուսեր են ապշատել են, ասի ոնց է, շինոք, պտի ասեի շինոք, բրնեց շանտղը նես տպեց, Հարութ Համբուկչյան են դե ասում, երկում է իր համար, չգիտես խի հերթի մեջ, ինչով փակեմ սրտիս խոսքը, ինչով փակեմ, արձականցրես տեսը 14% վարկե կտեք, փակե կնայի, հայրիկ, հայրիկ, դուր ինձ փող, որ կրծքերս մեծ ասնեմ։ Աղջի, միաս Հրաստանի դեսպանատուր։ Հալո, այդ ապիջո, չեմի գուլի խախլավորի վարա չալալի, չեմա գուլի գարչապրի, աչապուլի։ Երեխեն ծեցա, աղջը ծեցա, արոն արշավ են երկու ծեցը, որ սատկեցը երկում երեխեք տեղի։ Ասմա, արարատը, մեր բանտումա, Արագածը միշտ խանդումը, եվ էլ ես է դուսնայեմ խժամ ավրեքը, խժամ։ Չանաչեցի, որ դա դուք է։ Այհենց դա եմ ասում, գտեք արամ, կա մի շրջան, որ մարդ պետք է ինչ-որ կերպ պաշպանվի այս ծանր իրավիճակից, դա լինի պատերազմ, սոցիալ տնտեսական վիճակ, թե քաղաքական վիճակ, մարդիկ ուզում են ինչ-որ կերպ, ինչ-որ մի պահ ծրվել, հա, ես բառը օգտագործեմ ամեն դեպքում։ Այո, այո, ես էլ ինձ թվում է իմ կյանքի նպատակնով Աստված ինձ ստեղծել է նրա համար, որ ես մարդկանց ժպիտներ տամ ու քանի կամ հաստատ դա կապ է։ Արամ, առհասարակ ասում են հումորով մարդիկ իրենք ներքուստ ինչ-որ տեղ տխուր մարդիկ են, կա տենց բան։ Տխուր չէ, ուզեն ասել։ Խորը ավելի ինչ-որ ամեն ինչ խորը, տանող։ Հա, կա նման բան կա։ Կա նման։ Բայց տխուր չենք։ Տխուր չենք։ Մենք ուրախանում ենք, երբ որ մարդկանց ուրախացնում ենք, դա մեր ուրախությունն է։ Այո, սոցհարթակներում բավականին դիտելություն եք ունենում, բավականին հետևորդներ ունեք, ինչպես նկատել եմ, դա ինչպես է ձեզ մոտ ստացում, այդ տեսահոլովակները տեղադրելուց, այո, արձագանքները ինչպիսին են։ Արձագանքները շատ լավ, ճիշտ է, կամ նաև բացասական արձագանքներ, որոնց այդքան շատ լուրջ չենք նայում, այդ մարդկանց չկրթվածությունից է, անգրագիտությունից է, նախանձից է, երբ որ մարդ մի հաջողություն է գրանցում ու ինքը իրանից ոչինչ չներկայացնելով սկսում է մեկնաբանություններում ինքնահաստատվելու փորձ անել։ Արդյոք հաջողություն գրանցած մարդը մյուս հաջողություն գրանցող մարդուն կփորձի վատ մեկնաբանություն գրել։ Իհարկե։ Այո։ Այո։
Ես կարծում եմ հակառակը, որովհետև երբ որ ինձ վերաբերող մեկնաբանություններ են գրում, ես ուսումնասիրում եմ այդ մարդկանց էջերը, հասկանում եմ, որ կանայք են, որոնք կայանալու խնդիր ունեն, որոնք չեմ ուզում տեսքին անդրադառնամ ամեն դեպքում, որոնք արդեն մի 50 տարի ամուսին չունեն, հասկանում եք, եւ նման կերպ ինչ որ մի կնոջ գրելով գեր, գրելով տգեղ, գրելով նման բաներ, փորձում են շեշտել իրենց կանացիությունը, որը բացարձակ հակառակ բանն է տալիս։ Լավ, ինչով է պայմանավորված ազգի այս չկամությունը։ Ես այդ բառից չեմ վախենա, որովհետև դա չկամություն է։ Շատ պատճառներ կա։ Նախանձը հերիք է, եթե մարդ իր կյանքում նելի մասին տգետ մարդ է իհարկե, հաջողություն չի ունենում, փնտրում է ուրիշտե, ուրիշի հաջողությունների մեջ փնտրում է իր ձախորդությունը, որ ինքս ասեմ, ուրը իրանց մեջ մտածելնի, եթե ինքը չլիներ, ես կլինեի իր տեղը։ Շատ հետաքրքիր բան եք ասում, եթե կարող էիք լինել, լինեիք, ոչ մեկ ձեր հարցը չի վերցրել ձեր տեղից։ Ամեն մեկը իր կյանքում իր դերը ունի, հիմա իրանք էլ իրենց նպատակը հետ է, կյանքի նպատակը։ Թողնենք հանգիստ, որովհետև միևնույն է, մենք դա չենք փոխի, որովհետև կարծում եմ ժամանակակից տեխնոլոգիան է նաև դա թելադրում, որ ով ինչ մտածում է, գրում է եւ դրա համար պատասխան չի ստանում, բայց մի օր կստանան, անպատժելությունը շատ է։ Այո, որովհետև fake edge-ով եթե մտնում է ինչ որ մեկը, ինչ որ մեկին վիրավորում է, դա ինձ համար առնվազն անլուրջ է։ Այո, խոսում ենք հումորից, իսկ եկող սերունդը ինչպես է, ունեք սերունդ, որը գալիս է երիտասարդ սերունդը, որը ձեր կողքին է, ձեզ հետ է, ձեր համախոհն է, կա։ Իհարկե շատ կան, ինչպես ես այս 36 տարվա ընթացքում բացահայտված չեմ եղել, կան ինձանից հաստատ տաղանդավոր մարդիկ, որ դեռ բացահայտված չեն ու ծնվում են, կան խոսքի ինձանից ավակ ընկերներ, ավակ մարդիկ, ովքեր էլի ունեն այդ տաղանդը, բայց հլը չեն երևում, իսկ թվում է կգա մի օր, իրանք է կճանաչվեն, իրանք է կսիրվեն, իրանք էլ ինչ-որ մի բանով ազգին պիտանի կլինեն։ Անշուշտ։ Բոլորովին վերջերս Երևանում տեղի ունեցավ ձեր մոնոներկայացումը։ Հա։ Իսկ ծրագրերում կան, որ գնաք արդեն Երևանից դուրս։ Երևանից դուրս մարզերում եղել եմ Կապան քաղաքում, Վանաձորում, Արմավիրում, այսքանը, որ Երևանում ունեցել եմ 4 ներկայացում, հուլիսի 4-ին էլ կունենամ 5-րդը։ Հուլիսի 4-ին 5-րդը որտեղ? Տիկտիկային թատրոնում, Հովհաննես Թումանյանի համար։ Ժամը? Ժամը 19:00-ին։ Շատ լավ, մենք կգնանք անպայման, չէ՞, կարծում եմ։ Եկեք, ժպիտը ես ապահովում եմ ժամ 20 րոպե։ Մեծ սիրով։ Ինչպեսին է հանդիսատես, ինչպես է ընդունում։ Շատ լավն է։ Անկեղծ ինձ ավելի շատ են ոգեշնչում, ինձ ավելի շատ են դուխ տալիս, այսպես ասած, որ ես ավելի շատ ստեղծագործեմ։ Արամ, ես լսել եմ, որ մեր հանդիսատեսը ծափահարել չի սիրում։ Կարծես չի սիրում ծափահարել, կա տենց բան։ Որ ճիշտն ասեմ, ես այդպես չեմ նկատել, չէ, դե հա լինում է ներկայացման ժամանակ այդ թատրոնից հիշում, լինում են մարդիկ, որ իրեն գալիս են, նստում են, ընդհանրապես միմիկա էլ չկա, ոչ ժպտում են, ուշադրություն կոպիտ ասած քեզ չեն էլ դարձնում։ Այդ դեպքում ինչու են գալիս։ Ահա, դա լավ հասկանալի, դա լավ, մեզ մեր բնությանը, մեր գինին ինչ-որ բնորոշ բան է, գուցե ծանր պահել իրեն, որ չծիծաղես, որ կնոջը կամաս ծիծաղի, կա տենց բան, չէ։ Գիտեք ինչ է ցանկանում ձեզ հարցնել, այ դուք նմանակում եք տարբեր քաղաքական գործիչների, շատ տարբեր, արդյոք չեն նեղանում ձեզանից։ Չի հանդիպել նման դեպք։ Ինչ լավա, որ ըմբռնում ով են մոտենում որտեղ։ Ես առաջի կարևորին պայմաններն է, որ ես կոպիտ ասած չափը չանցնեմ։ Համը հոտով անեմ, որ մարդկանց չնեղացնեմ։ Դե կարող է մյուսի աչքով իմ արածը չափից անցնել, բայց ես այսքան ժամանակ ինչ որ նմանատիպ խնդրի առաջ չեմ կանգնել։ Իշեն ինչ չեն անհանգստացրել, կարծում եմ իմ չանհանգստացնելու արդյունքն է։ Իսկ արդյոք չկա մի շրջան, որ ձեզ ասում են, «Էս ինչի մարդն է, այն ինչի պատվերն է կատարում, այն ինչ շրջանի համար աշխատում»։ Իհարկե, այդ ամենուր փոփոխվում է։
Դուք տարբեր մարդկանց մարդիկ եք լինում։ Երբ որ հասկանում են ես չեմ ուզում քաղաքականացնեմ, բայց երբ որ հասկանում են ես քաղաքական չեմ, չեմ եղել ինչ-որ մեկական, ես հայ եմ, հայկական եմ, մեր ժամանակ նմանակում եմ Վարդան Ղուկասյանին, հետո Արզականցյանին, հետո Ռոբերտ Քոչարյանին, հետո Նիկոլ Փաշինյանին, այդ ընթացքում հիմնականում չեմ ասում, ում ականներն են մտնում, գրում հոփ դոգականա, հոփ չգիտեմ ինչականա, Նիկոլականա, Ռոբերտականա, հա, բայց ես էլ եմ ասում, ես մաքուր հայկականն եմ, ես քաղաքականության հետ կապ չունեմ, ուղղակի քաղաքական գործիչները ինձանից շատ արդեն հումոր ապավում են հայազգի համար, ես էլ դիտի վերս ավելի եմ մի ձեզան շատ լավն էր, շատ լավն էր մեջբերումը։ Իսկ եղել են արդյոք պատվերներ հենց նույն քաղաքական գործիչների կողմից, որ խնդրեն, որպեսի այն նմանակի ինձ հիմա ինձ դա պետք է, թեկուզ PR-ի համար, եղել են նման ակնար, հերվից ինչ-որ բան, եղել են։ Եղել է, բայց անուն չեմ տա։ Չեմ էլ ուզում, բայց եղել է։ Հա, եղել է, հա, ես անկեղ զարմացել եմ, բայց հիմա չեմ զարմանում, որտեղ հասկանում ինձ ոչ թե իրանց ավելի շատ պետք է, քան ինձ։ Որպես PR? Հա, որպես PR, իրականում որպես PR։ Դե իմ կարծիքով տեսնում են, որ նմանակումներ շատ եմ անում անհատ քաղաքական գործիչների, ուզում են մի քիչ երևի ավելի շատ երևան։ Իսկ եթե քաղաքական գործիչներին դնենք մի կողմ, նաև ո՞ւմ եք նմանակում։ Երկիշները, դերասանները, դե նմանակումը էլի բոլորին է նմանակումը։ Արամ, ինչի՞ դուրս եկաք թատրոնից։ Փող չկար։ Հասկանալի է։ Մենք հիմա ծիծաղով ենք դա ասում, բայց դա իսկապես խնդիր է մեզ մոտ, որովհետև մենք շատ լավ դերասաններ ունենք, ովքեր հենց նույն ֆինանսի պատճառով մեկնում են Հայաստանից եւ աշխատում Ամերիկայում, եւ մենք հետո նայելով ափսոսանք ենք զգում, որ ինչ լավ դերասաներ, բայց ինչի Հայաստանում չի խաղում, ինչի մենք չկարողացանք ապահովել նրան, չէ՞, մենք ասելով նկատի ունեմ մեր պետությունը, մեր մշակույթի նախարարությունը եւ այլն եւ այլն։ Լավ, այս հարցը ինչպես եք տեսնում, այս հարցի լուծումը դուք։ Հարցի լուծումը այդպեսին, որ տենց մի կետով ասեմ, այսի անենք ու վաղվանից արդեն չի լինի բոլորը հետ, դրան էտի ֆանտազիա է։ Այո։ Իսկ թվումա պետք է նախ առաջինը գնան թատրոն, ներկայացում դիտեն, ներկայացում պարտադիր, այդ մշակույթ հետ կուլտուրան պետք է պահեն։ Ես գնում եմ, ես սիրում եմ ու խորհուրդ եմ տալիս, որ ոչ թե սերիալ, այլ գնան թատրոնում տեսնեն այդ դերասանի արժեքը, այդ դերասանի խաղը, որտեվ սերիալում հիմնականում գիտենք, որ սցենարիստներն են ասում ոնց խաղան, ոչ թե ռեժիսորները։ Իսկ սցենարիստը ինչքան էլ, չգիտեմ, թեկուզ կրթությամբ ռեժիսոր լինի, չի կարա թատրոնի տված տա։ Թատրոնի տված դպրոցը տա։ Այս սերիալ ասացիք, ուզում եմ անպայման անդրադարձ կատարեմ։ Այն ինչ կատարում է Այժմյան մեր սերիալներում, դա մեղմ ասած սարսափելի է։ Ինչու՞, եթե համեմատենք այլ երկրների սերիալների հետ, պիտի ասեմ, այնտեղ գոնե որակ որոշ առումով կա, այստեղ խոսում են ժարգոնով, այստեղ չգիտես ինչու բոլոր կանայք պիտի լինեն դժբախտ եւ լացող, տղամարդիկ ծեծող եւ մաֆիոզ, ինչով է պայմանավորվում։ Ես հիմա կարամ 10 հատ անուններ ուղակի չեմ հիշում, մի քանիսի անունը չեմ տա, որ իրանց բաց չզգեմ, 10 սերիալ կարամ ասեմ իրար հաջորդող, այսի վերջացավ, այսպիսը սկսավ, որի սկիզբը, միտքը այն է, որ աղջիկա պուճուր մուճուր ինքը չամիչիկ, ինքը ունի մամա, դոմիկի մեջ է մնում ու դժբախտ են, հետո ինքը սիրահարվում է մի տղայի, որը հարուստ է ու ամուսնացած է, ու պարտադիր սերիալի վերջում այդ աղջիկը ամուսնանում է այդ տղայի հետ, բայց շատ դժվարությամբ, որովհետև այդ տղայի ծնողները խանգարում են, քարոզվում է, քարոզը ասում, որտեղ էտի հենց քարոզը, ու քարոզվում է այնպես, որ դա ճիշտն է, դրա համար այսքան շատ բաժանություններ կա երկրում, այդ պատճառներից մեկն է։ Այո, նպաստում են։ Այո, համաձայն եմ ձեզ հետ, համաձայն եմ ձեզ հետ։ Եվ ես չեմ պատկերալ, ես չեմ ցանկանում, որ հայ կնոջ կերպարը սերիալներում լինի միայն լացող, ծեծվող, տանջված, սիրո հետևից տարապելով հասնելով,
Ես չեմ կարողան հասկանալ սցենարիստներին, չեմ կարող հասկանալ։ Լավ, բա կինոն։ Չնայած ունենք հաջողություն։ Ես դա եմ ուզում ասել, բոլորովին վերջերս կարող ենք արդեն արձանագրել, որ ֆիլմեր լավ ֆիլմեր նկարվում են։ Հա, արդեն ունենք, հաստատ հաջողություններ ունենք գրանցած ու 100%-ով համոզված եմ, որ լավելի լավ արնելու։ Տա Աստված, ես ամեն դեպքում կարծում եմ, որ ֆինանսն է ամբողջ գերխնդիրը, ֆինանսավորումն է։ Մենք այսօր ունենք ամեն ալիքով 1-ից 3 սերիալ, բայց չունենք ոչ մի հերոսի մասով ինչ-որ ֆիլմ։ Վավերագրական նկատի ունեք, դուք գեղարվեստական, բայց այո, գեղարվեստական ինչ-որ ֆիլմ, ֆիլմ, հիմա գեղարվեստական կլինի, վավերագրական կլինի, պատմական կլինի, չունենք։ Իսկ եթե մենք հարցնենք, թե խիչ ունենք, մեզ առաջինը ասելու են, որ դա մեծ գումարների հետ է կախված եւ այլն եւ այլն, բայց այդ սերիալների մեջ, որ երկու վարկյանը մեկ գովազդ են անում, այդ գումարներով հաստատ կարան։ Կարող է գոնե միջին ինչ-որ մի բան ստանան, եթե իրոք գումարն է խնդիրը։ Իսկ գուցե գումարը չի խնդիրը, այո, թույլ տվեք ձեզ շարունակեմ, գուցե այստեղ արդեն հարցը դիտելույթուննա, որ գուցե շատերին չհետաքրքրի դա եւ հետաքրքրի մի մաֆիոզ եւ տնակում ապրող աղջիկա դիտելույթուն։ Հիմա ես ասեմ, ես նմանակում եմ Մհեր Մկրտչյանին, ինձ նայում է 10,000 մարդ։ Ահա։ Ես նմանակում եմ TikToker Valot Papin, ինձ նայում է 500,000 մարդ։ Ինչ եք ասում։ Հա, դա արդեն ամեն ինչ ասում է։ Ինչ եք ասում։ Այդ նույն սերիալի ու վավերագրական պատմական ֆիլմերի պատմությունը։ Շատ ցավալի բան եք ասում։ Երբևէ, եթե ձեզ առաջարկեին ֆիլմում նկարվել, պատմական ֆիլմում, ո՞ր կերպարին կցանկանայիք մարմնավորել։ Պատմական մոնթեից։ Մոնթե։ Հա։ Հրաշալի պատասխան էր, հրաշալի։ Արամ, թերևս ծրագրի ավարտին պիտի ձեզ խնդրեմ, եթե կարելի է, եթե չեք մերժի ինձ, մի քանի քաղաքական գործիչների նմանակում, եթե կարելի է։ Ում օրինակում կուզեիք։ Կուզեի Գևորգ Պետրոսյան ասել։ Գևորգ Պետրոսյանի մասով այս վերջերս նմանակում արել էի, տեղադրել էի, ինքն էլ էր տեսել, անձնականով գրել էր, որ մի քիչ պարապելու տեղում եմ ու ես ընդունել էի դա։ Հա։ Հա, ես ամենայն հարգանքով եմ շատ եմ հարգում խելացի մարդկանց։ Իհարկե։ Գևորգ Պետրոսյան կփորձեմ, բայց շատ լավ, եթե որոշ ժամանակ հետո ավելի լավ կնմանակեմ։ Այդ դեպքում Վարդան Ղուկասյան։ Հա։ Արդեն կարելի ասել ստացել ենք։ Խնդրեմ, համեցեք։ Աղջի Քրիստի, դա Արամ Մանուկյանի հրավիրեր են, TV-ի ինչ հա դա ձեր անունը։ Իրավունք։ Իրավունք։ Այդ իմ իրավունքն է, որ ես շշկրե, քանի որ մենք ունենք հանրային ձայն, Երևանն է խոսում ծրագիրը, Քրիստի կնա ես տենաս, դա Արամ Մանուկյան ինչեր է խոսում, հենց ոտ բան խոսացա ծեղավ, գնում ես ու բերում ես։ Շատ հրաշալի էր, Արամ, շնորհակալ եմ, էլ ինչով կզարմացնեք մեզ։ Դուք ասեք։ Նախագահներից գուցե։ Հա, խնդիր չկա։ Խնդրե։ Անշուշտ ես շնորհակալ եմ, որ ինձ հրավիրել եք Իրավունք TV մեր երկրի իրավունքներից խոսելու։ Իմ իրավունքն է, որպեսի ես ձեզ հետ բարժակ բարձրացնեմ և 50-50 ասացը, քանի որ ինչ-որ բաներ է հիշացնում, 50-50 խմեն այս բջակով ժորը։ Շնորհակալ եմ ձեզ, Արամ, շնորհակալ եմ անշուշտ հաճելի զրույցի, հետաքրքիր անակնկալ նմանակումների համար։ Խնդրում եմ հուշեք, երբ է ձեր ներկայացումը եւ որտեղ։ Հուլիսի 4-ին, ժամը 19:00-ին, Հովհաննես Թումանյանի անվան ազգային տիկնիկային թատրոնում։ Գնանք, չէ՞, անպայման։ Եկեք։ Շնորհակալ եմ շատ հյուրս լինելու համար, շնորհակալ եմ գեղեցիկ երեկոյի համար, իսկ ես ձեզ հետ կհանդիպեմ հաջորդ շաբաթ, խոստանում եմ։